Կուզի անունով կատուն դիմավորում է այցելուներին, որոնք գալիս են արվեստի տոնավաճառ։ Արվեստի դեսպանատան ցուցասրահում ներկայացված են ժամանակակից նկարիչների գործեր, որոնց արժեքը չի գերազանցում 70,000 դրամը։ Կազմակերպիչների խոսքով արվեստի տոնավաճառում գները մատչելի են, կարծում են, որ ակյալ արվեստը ևս կարող է ձեռնտու լինել գնորդին, ընդգծում են, որ արտասահմանում նման տոնավաճառներ շատ են կազմակերպվում, հույսուն են վաճառել շատ նկարներ, ներգրավել նոր մարդկանց։ Նոր մարդիկ, ովքեր որ առաջ արվեստի կոլեկցիաներ չէին հավաքում, սկսեն հավաքել, ու որպեսի մարդիկ տեսնեն, որ իրականում դա այդքան էլ բարդ բան չի, ու դրա համար պետք չի շատ մեծ փողեր լինել, շատ հարուստ լինել, որպեսի քեզ շրջապատես արվեստի գործերով։ Արդեն որոշ աշխատանքներ վաճառել են, նատյուրմորտների շարքի հեղինակը Անուկն է։ Սիրում եմ տարբեր փորձարկումներ առնել տարբեր ոճերով եւ տեխնիկաներով։ Ունեմ նկարների մի շարք, որ կոչվում են ժամանակակից նատյուրմորտ, որտեղ ես դասական մոտեցումը նատյուրմորտին փորձում եմ կոտրել ավելի դեկորատիվ և ոչ սովորական լուծումներ օգտագործել։ Այս շարքում էլ ներկայացված են հեղինակի փնտրտուքները, պատկերել է մարդու մեջ ապրող Մանուկին։ Մարդիկ առաջ նկարներ ունեցել են տանը։ Հիմա մի հատ ժամանակ է եկել, որ հանգիստ ապրում են առանց նկարների, կամ շատ ցածրաճաշակ ու անորակ նկարներ են իրանց տանը կախում մարդիկ։ Հիմա այս հնարավորությունը, որ հասկանան, որ կարան իրոք արվեստի գործեր ունենան իրանց տանը։ Տոնավաճառին ցուցադրված է մոտ 30 հեղինակի գործ, այն բաց է մինչև մայիսի 31-ը։ Անի Ավաքյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։